Ձեր կարծիքով ինչու է Նիկոլ Փաշինյանը անընդհատ ստում։ Ինքը տարբերակ չունի, իրա հենց հիմքը դրած օրվանից էլ էր իրա ստերը, մեզի կերակրեց իրա ստերով։ Մինչև էս պահը վատը դրանից որ մարդիկ արդեն հոգնել են, էլի վիճակի չեն պայքարելու, այնպես չէ որ չեն հասկանում, թե ինչ է կատարվում։ Ասում ես բյուջե չունեմ, էս քո ներկայացուցիչ է, էս կան փողը, 2 ամիս եղել է ժամանակավոր քաղաքապետ, էս կան փողը ինքը որտեղից դիզեց, բնականաբար իրա ստերի արդյունքն է, ստերի արդյունքը, բավական է մեզի ստով կերակրել, բավական է։ Ես առաջի ելույթի համար էլ ասեցի, մենք քեզանից չկարողացանք ազատվենք։ Դու ասեցիր, պիտի սպասեք մինչև լինի նոր ընտրություններ։ Դու հիմա էլ քիթդ խոթել ես Գյումրի։ Թողնեիր գյումրեցին ընտրեր իրա քաղաքապետին։ Ինչու ժամանակից շուտ հանեցիր։ Ինչու ժողովրդին բանը պառակտել ես, դարձրել ես մեկը մեկին թշնամի։ Այն ժամանակ որ հեղափոխությունը Գյումրիից է եղել, մենք հույսեր ունեինք։ Մեկը ես հիվանդ ոտքով վազել եմ իրա հետևից, որովհետև ինքը նույն տեղից, որ Շանու Կարեն Սարուխանյան նարկոմանի հետ քայլեցին դեպի, չգիտեմ ուր, խոստացավ, էսի մինչև Շիրակի մարզի, Շիրակցուն։ Ինչ տվեցիր դու Շիրակցուն էս 5 տարի, 6 տարի, բացի զոհերից, բացի թալանից, ինչ ենք տեսել, պարտք ու տալիք, ինչով է բնակվում, ինչ է սնվում, դու բան կենես, հայտարարագիր, ինչս հայտարարագրեմ, ինչ ես թողե ապրել որ հայտարարագրեմ, հələ մինչև հիմա կոմունիզմից ինչ որ ունեմ, ոսկեի հետ գցե, կոպեկների հետ գցե, դեղի փող, մինչև հիմա ես այդ հներով եմ ապրում։ Իսկ իմ երիտասարդները այն բանկից վերցնում փակում են այն բանկի պարտքը, այն բանկից փակում են այն բանկը։ Նիկոլը ինչ ղեկավար։ Նիկոլը ղեկավար է։ Նիկոլը իր տանը չի կարողանում, երկու կին են, մարմնավաճառ, կիսամերկ փողոցները քարշ են գալիս։ Արտասահմանները կյանք են վայելում։ Նիկոլի կինն էզնից առավել է, որ ես տեղի փայա չունեմ, իսկ ինքը բանը քայլելու փոխարեն սամոլյոտներով է շրջագայում ամբողջ աշխարհը։ Երևի դաստիարակությունն է այդպես։ Ոչ կրթություն ունի, ոչ դաստիարակություն։ Այդեն ուղղակի բնավորության գիտել իր մոտը։ Ամեն մարդ է ուզենք իրա պես ատախոսը։ Ես ինքը այն կալադրման ինչ եկել է, ես իրան вообще չեմ վստահում։ Вообще ես իրան չեմ էլ ընդունում որպես ղեկավար։ Ես вообще հեռու եմ իրանց։ Իր այդ հաղորդումներ, բաներ լսեմ, ես ավելի եմ ներվայնամ, ավելի եմ ջղայնանում։ Ես Ղարաբաղից եկա ժան, 20 թվին ենք դուրս եկել, մինչև առայսօր ոչ տուն ունեմ, ոչ տեղ ունեմ, վարձում ունեմ, իմ երկու երեխան են տեղ սովան, երկու տղես։ Ես вообще իրան չեմ վստահում, որպես ղեկավար ես իրան չեմ պայման, չեմ կարող տանում իրան вообще, որպես ղեկավար ինքը ղեկավար չէ։ Ինքը ավելի թուրքամետ է, ինքը ավելի բան է, որ որպես բան ինքը ոնց որ ասում են թուրքի գործակալ։ Ես իրան вообще չեմ ընդունում։ Երևի իր բնութագիրն է, ինքը էությամբ հետ տիպի մարդ է, երևի, որ կարողանում է հանրությանը ամբողջ Հայաստանի առաջ կարողանում է ստեր ասել։ Ես կողմնակից չեմ համենայն դեպս, իր ստերին չեմ հավատում։ Սովոր է ուրեմն։ Ինքը ուրեմն երևի մանկությունից սուտ է խոսացել մինչև հիմի։ Իրա մեջ էդի կա էլի երևի։ Էդի շատ ամոթ բան է։ Տղամարդը իրա խոսած ասածի տերը պիտի եղնի։ Որովհետև այդ մարդը ինչ նստել է ղեկավար, մի անգամ ճիշտ բան չի ասել, մինչև օրս կխաբե ժողովրդին։ Դե դա իր մասնագիտությունն է, ինքը ուրիշ մասնագիտություն չունի։ Ինչ կարող է անել, սդախոս, կեղծավոր, չեմ ուզել ուրիշ բառեր օգտագործեմ։ Այդ ամենակուլտուրական բառերն են, որոնք կարելի է իր մասին օգտագործել։ Ես չեմ կարող ասել Նիկոլ Փաշինյանը մեղավոր է, թե մեղավոր չէ։ Ինքը աշխատանքով պիտի ապացուցե, ինքը գործով պիտի ապացուցե։ Իսկ ապացուցում է գործով ձեր։ Ինքը Գյումրի համար ընդամենը 99%-ից 20%-ն է ապացուցել։